Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուզում եմ նաև մեր երիտասարդներից ներողություն խնդրել, որ այստեղ ականատես են լինում հատկապես երիտասարդ կանանց անբռնազբոս վարքագծին ու խորհուրդ եմ տալիս ֆրակցիաների ղեկավարներին զբաղվել իրենց ֆրակցիայի անդամների բաց թողած դաստիարակությամբ եւ այստեղ նման վարքագիծ չդրսևորեն։ Բայց դե Աննա Մկրտչյանը մեծ հաշվով իրենց երգը երգված է եւ իրենք էլ գիտեն, որ այն աստիճան գիտեն, որ անհույս է, որ անգամ երևի չեն էլ մասնակցելու ընտրություններին կամ միգուցե թասիբի կընկնեն, կմասնակցեն եւ գոնե տենց 1, 1.5% ձայն կփոշիացնեն։ Դուք ի դեպ մի 6-7% փոշիացնելու հավանականություն եք, բայց ավելի մոտ եք անցողիկ շեմին։ Դրա համար ավելի ճիշտ կլինի մի քիչ հետևողական լինեք, ինչ եք խոսում։ Այստեղ որ խոսում եք, չգիտեմ, ինչեր ուտելուց էիք խոսում, ճիշտ կլինի, Տիկին Խերանյանն էր ասում, ճիշտ կլինի Ռոբերտ Քոչարյանի կերածներից խոսեք։ Ասենք ֆիզիկապես կուկուռուցնիկի շենք ա կերել։ 10 քաղաքացու գլուխ ա կերել Երևանի կենտրոնում։ Ձեր դաշնակցական գործընկերոջ գլուխն է կերել Առագաստ սրճարանում։ Կամ այդ որ դպրոցներ ա կառուցել, ինչի ենք մենք 300 դպրոց կառուցում, հետո էլի ենք 300 դպրոց կառուցելու, հետո էլի ենք կառուցելու, այնքան մինչև դպրոցներ կառուցվեն Հայաստանի Հանրապետությունում։ Կամ այդ մանկապարտեզների շենքերից եք խոսում։ Մանկապարտեզների շենք են կառուցել։ Դրա համար էլ երեխեքը հերթի մեջ ծնված օրվանից պետք է գրանցես, որ հերթը գա, որ երեխան գնա մանկապարտեզ։ Որովհետև ինչպես վերջերս թիվ էի հիշում, բայց այս բան չի, մոտ 100 մենակ մանկապարտեզ մասնավորեցվել է Երևանում։ Ինչ որ շենք ֆիզիկապես երևի սովետի ժամանակից թեև այնց եղել է, բայց մասնավորեցվել է։ Էդ ա ձեր ստեղծածը։ Կամ կերածների մասին։ Գույք պարտքի դիմաց ձեր ֆրակցիայի առաջին համարը Ռոբերտ Քոչարյանը տվել է Ռուսաստանի Դաշնությանը։ Այդ ուժեղ առաջնորդը այնքան ուժ չի ունեցել, որ այն մարդը, ում հետ քիմիա ունի, Վլադիմիր Պուտինը, ասենք, օրինակ Վիետնամը, օրինակ այդքան երևի ուժեղ ղեկավար ունեցել էր, որ մոտավորապես 4 միլիարդ պարտքը ջրվեց Վիետնամի, իսկ 100 միլիոնը Ռոբերտ Քոչարյանը որպես ուժեղ առաջնորդ իր քիմիապես կապված առաջնորդին տվեց Հայաստանի Հանրապետության շատ կարևոր ռազմավարական նշանակության տարբեր գույքեր։ Կամ խոսեք օրինակ պաշտոնական թվերով շուրջ 200-250 հազար մարդ արտագաղթած մարդկանցից Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման 10 տարիների ընթացքում, սա դեռ պաշտոնական թվերն են։ Այդ մարդիկ ինչի արդյունքում են թողել գնացել Հայաստանի Հանրապետությունից։ Միգուցե ձեր բարձր ժողովրդավարական կառավարման, միգուցե, չգիտեմ, օրինակ, բիզնեսի զարգացման, քաղաքացիների, ամեն մեկը մի պատճառով թողել գնացել է։ Դրանից խոսեք, հետո նոր ուժեղության մասին խոսեք։ Կամ որ ասում եք բանը, ժամանակս լրացավ, բայց կուզեի այդ հարված ընտանիքի, ինքնության, չգիտեմ ինչի մասին խոսել, սահմանադրության մասին եք խոսում, ինչի եք հրաժարվել օրինակ այդ հանձնաժողովում աշխատանքներ կատարելուց։ Ինչի եք հրաժարվել, որովհետև գաք այստեղ սկսեք ինչ որ հեքիաթներ հորինեք։ Բա գնայիք այնտեղ ձեր կարծիքն ասեիք։